Ադրբեջանի իշխանությունները մինչև այսօր թաքցրել են հայ գերիների իրական թիվը, կարմիր խաչի ներկայացուցիչների այցերի ժամանակ ադրբեջանցիները հայ գերիներին խմբերով տեղափոխել են եւ թաքցրել կարմիր խաչի աշխատակիցներից, այս մասին այսօր հայտնել է Մարդու իրավունքների պաշտպան Արման Տատոյանը։ Գերիների հարցերով զբաղվող իրավապաշտպան Արտակ Զեյնալյանը հայտնել է, որ որևէ գերի զերծ չի մնացել անմարդկային վերաբերմունքից, 125 հրատապ դիմում է ներկայացվել Մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Իրավապաշտպան Սիրանուշ Սահակյանն էլ հայտարարել է, որ պետք է քաղաքական պատժամիջոցներ կիրառվեն Ալիևի և նրա ընտանիքի նկատմամբ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր աշխատանքային այցով ժամանել է Թբիլիսի, վարչապետի հանդիպումներ կունենա Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլիի և նախագահ Սալոմե Զուրաբիշվիլիի հետ։ Վարչապետի որոշմամբ Վահե Գևորգյանը նշանակվել է արտաքին գործերի նախարարի տեղակալ, նրա մեկ այլ որոշմամբ Կարեն Սարուխանյանը նշանակվել է արտակարգ իրավիճակների նախարարի տեղակալ։ Ինչ այդ Սարուխանյանը եղել է Շիրակի մարզպետ, ինչպես նաև պատգամավոր Իմքայելի խմբակցությունից, նոր խորհրդարանում նա մանդատ չեր ստացել։ Կառավարությունը հավանություն է տվել նախագծին, որով առաջարկվում է 441 համայնքի միավորման արդյունքում ձևավորել 37-ը, ինչ այդ 2016 թվականի փետրվարից համայնքների միավորման արդյունքում 486 համայնքներից ձևավորվել է 54 խոշորացված համայնք։ Կառավարության այսօրվա որոշմամբ սեպտեմբերի 20-ի աշխատանքային օրը տեղափոխվել է, ինչի արդյունքում ոչ աշխատանքային օրեր կլինեն սեպտեմբերի 18-ից 21-ը ներառյալ։ Նիկոլ Փաշինյանը մանրամասնել է, որ անկախության օրը գունագեղ տոնակատարություն կլինի, այն նախ և առաջ նվիրված կլինի իրենց կյանքը զոհած նահատակների հիշատակին։ Ամերիկյան միջազգային հանրապետական ինստիտուտի հարցումների համաձայն Հայաստանում բնակիչների 8%-ը պատվաստված է, 40%-ը պատրաստվում է պատվաստվել, եւս 49%-ը մտադիր չէ պատվաստվել։ Տարեսկզբից մինչև օգոստոսի վերջը Հայաստանը ժամանել 488,000 զբոսաշրջիկ, այս մասին հայտնել է Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը։ Նա նշել է, որ կանխատեսում են տարեվերջին այդ թիվը հասցնել 1 միլիոնի։ Նախատեսվածի իրականացման ըստ Քերոբյանի կարող են խանգարել համաճարակային իրավիճակը, ճանապարհների փակվելը եւ այլն։ Հոկտեմբերի 1-ից աշխատողները գործատուններին ամիսը 2 անգամ պետք է ներկայացնեն ՊՇՌ թեստի պատասխան կամ լինեն պատվաստված։ Սա ենթադրվում է նոր նախագծով, որն առաջարկել է առողջապահության նախարարությունը։ Կարգավորումից բացառություն են մի շարք պաշտոնյաներ, որոնց թվում են նաև նախագահը, վարչապետը եւ այլն։ Առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանն այսօր ասել է, որ օրենքը չի կարող վերաբերել քաղաքական պաշտոններ զբաղեցնողներին։ Թալիբան շարժումը երեքշաբթի հրապարակել է Աֆղանստանի ժամանակավոր կառավարության կազմը եւ երկիրը հռչակել Իսլամական Էմիրություն։ 33 նախարարներից ու նրանց տեղակալներից գրեթե բոլորը կամ ՄԱԿ-ի եւ առանձին երկրների միջազգային պատժամիջոցների տակ են կամ հետախուզման մեջ։